Հրաշք, լուր, Ռուստամ Մուրադովը հայ ռազմագերիների նոր խումբ է բերում Երևան։ Հայ ռազմագերիների ևս մեկ խումբ առաջիկա ժամերին Բաքվից տուն կվերադառնա։ Ինչպես հայտնում են Սպուտնիկ Արմենիայի աղբյուրները, խումբը բաղկացած է մոտ 15 գերիներից, նրանց կուղեկցի Արցախի խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ Ռուստամ Մուրադովը։ Հայ գերիների վերադարձի դիմաց հայկական կողմն Ադրբեջանին է փոխանցում Վարանդայի, Ֆիզուլիի և Կովսականի, Զանգելան, Ականապատ դաշտերի քարտեզները։ Դրանք այն շրջաններից են, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Վերադարձվածների թվում կլինեն 2020 թվականին պատերազմից հետո Խծաբերդում գերեվարված 12 հայ զինծառայողներ։ Նախորդին նրանք Բաքվում կես տարվա ազատազրկման են դատապարտվել, իբրև թե Ադրբեջանի պետական սահմանը խախտելու համար, սակայն արդարացվել էին առաջադրված մի շարք այլ հոդվածներով։ Հիշեցնենք, որ 15 հայ ռազմագերիների նախորդ խումբը հայրենիք էր վերադարձվել հունիսի 12-ին Վրաստանի տարածքով։ Այն ժամանակ գերիների վերադարձի դիմաց ադրբեջանական կողմին հանձնվեցին Ակնայի, Աղդամի շրջանի ականապատ դաշտերի քարտեզները։ Ժողովուրդ, ուրեմն լավ ուշադիր լսեք, ինչ եմ ասում ու այս լայվս տարածեք։ Լսեք ազգի տականքներ, լսեք ազգի թքանքներ, լսարանջան էսի պտի տարածեք, որ լսեն սա ղախպի տղերքը, լսեք ազգը դավաճանության տարած, ռոբերտասերժական կլան, Պորնիգաբանական ինստիտուտ, ամենաագառկա համակարգը Հայաստանում, որ գործում այդ էլցանսներնա, սաղի վրով հաթաթ անցնելու ենք, միևնույնա, կուզեք լույս անջատեք, ինչ կուզեք արեք ղախպի տղերք, լրիվ իմ քայլի, ապագակայի, երեք համարի, այս համարի վստաված անձիկ, յաշիկները գրգած քնելու են, իսկ դուք քնելու եք, հավիտենական ձեր պատճառով քնած տղերքի, երեխեքի, դմսուկների ձեռով ղախպի տղերք, լույսերն անջատելով ապագա չեք կերտելու, դուք ապագան քերթող, սերուն նավիրող, անփաստարկ բոզի վաստակներ եք, էլ ցանցախառը սխմելու ենք ամենալավ օրգանով, լավ իմացեք, չատ լախներ, էլ չասեք քֆուր չտաս Ռուստամ, էլ ցանցներ, լույսերը անջատելուց առաջ լավ մտածեք, որների ձեռ ենք տալու, գործող իշխանության անդամների հետ գործունեք, այդ անդամները հայտնվի ձեր ռեխի մեջ, լույսերից հեռու մնացեք, ղախպեք, իմ քայլը, իրեք համարը, քնելույա, քվյա թերթիկի արկղերը գրկած մինչև լուսը բացվի, ու ձեր, պատիվ ունեմը, չգիտեմ ում կունեմը, սաղ լացելու եք, սաղըդ կզելու եք, իմ նամիզ լացածրած ես մեր սերունդին, մեզ բոլորի պատասխանը տալու եք դուք էսօր, հավիտենական, դուք առավոտից սկսել եք կրակոցով, չգիտեմ ինչ ղախպի տղա խաղերով, ձեր սաղին լացասնելու ենք, աստուծ առաջ չեմ ընկնում, աստվածա ձեզ լացասնելու, լույսերը չանջատեք, ամենապոզիտիվ գյուղերում անգամ ջախջախի չարված տալով առաջ ենք գետում, Արմագեդոն ու Կարկուտա, Ալիևի Իսկանդերից բետարա, Ալիևի Իսկանդերից բետար Իսկանդերներ անգնելու ձեր գլխին, են Իսկանդերները, որ ամեղ տեղը կցեցիք մեր երեխեքի գլխին, 44 օր պատերազմ տեսած մատաղ սերունդը հպարտ կայնած Արցախի հողում, թե պետ կորուստ տեսած էր այ մայրն արդեն, բայց դուք այդ երեխեքին տարակ անդունդը, ու էլի մինչև օրը ստանում եք, ու պրոցեսը կատվածը հարեկանում, թե իբր դուք հաղթել եք, թե իբր պատերազմել Նիկոլը պարտվելա, Նիկոլը վանքի մոմ չի, ոչ է սուրպա, բայց ձեր տեսակի համեմատ Նիկոլը վանքի մոմից էլ սուրպա, ու դուք պղծված քահանաներ, դագաղի վրի փող փախցնողներ, խնգով մխիթարվողներ ու ձեր տունը սնուցողներ, դուք բոզեր եք, մենք տերտեր չունենք, որդե լավ տերտեր կա, ես նրանք ունեմ, լավ իմացածել եք, ձեր սաղին հատատ են կզսնելու, բուկլետը վեկալող շպրտող տերտերների քամագը փեդեմ կոխելու, հատատ, ինչ տերտեր, հայի սուքը իմացող ես դու տերտեր ասված համակարգ, դու հայի ցավով տապակվող ես, դու մեռելի դեմքին ընենց ես նայամ, մեռելը մորանում ես վերջի պահում,
անում ու նայում ես ներելատիրոջ ջեբին, դուք տականքներ, ձեր տան ընտանիքի մեր ու մանուկի լույսերն է հանգնելու, էլ ցանց, այն ինչ որ քոչան ծախելա ձեզ ու այսօր կառավարեմ ա ձեզ վերևից, ձեր բոլորի ворփեդ են կոխելու կտենակ, վերև աստված կա, փարք տամ աստուն հասնենք վերջը կտենակ, այս քֆուրներն էլ որ ձեզ տալիս եմ, ես եմ արա տալի, Ռուստամը լավ կհիշեք, թքած ունեմ Շիրակ, միրակ, դաշիրակ, սաղ հաղթել ենք, հաղթե, նի խույա սիբ է, վերջում հանգարստին տիրիտներ չանեք այդ չատոներ, հայրենական, քաղաքացիական պատերազմից վախեցեք ու մեզնից, մեր Նիկոլը քայլելով է հաղթե, հիմա էլ անձայն լռությամբ տանում է իր հասանելիք ձայները, քաշվեք ղրախ չկատաղացնենք, մենակ ես ատամներովս, հազարավոր այդ աշնակ դաշնակի կոկորդ կճղեմ չշշկրեք հանգարց, տեսեք ինչ եմ անում, մեր արդար քայլերով հաղթած հաղթանակին մենք տեր ենք, մեր պարտությունին էլ ենք տեր, մեր սկավոր մայրերին ու որբերին էլ ենք տեր, թողեք տանենք են մարկանց դարդը, ում ընտանիքները մեր պատճառով որբևերի մնացին, տականքներ, Էլցանց, դու կզելու ես, Հայաստանում իշկան էլցանց կա կզծնելու ենք, կտենակ դուք, գրկած յաշիկները նստած են մեր տղերքը, լավ իմացած եղեք, գրկած նստած, են ամենը լավ գյուղում, որ լավ դերեր եք խաղը, մի ես եմ կուրաժի կլնեմ, այդտեղ անգամ կզծվել ենք, 5-600 ձայն ավելով, ընենց որ սսկվեք ու վերընգեք տեղներդ, վերընգեք տեղներդ, Ես հաղթանակից հետո մենք բոլոր պարտությունների պատասխանը տալու ենք երեխեք, մեզ մենակ աստված կանչենք, որ ես Ռոբերտ Հասարժական ես թուրք կլանը, ինչ-որ զենքեր չոգտագործի, ոնց որ առավոտյաններ օգտագործել պատկան մարմինների նկատմամբ, որոնք մեր դաշինքի թեկնածուներն էին ու մեզ էին պատկանում, միայն աստված, մենակ աստված կարա մեզ հասնի ու պահապանում, օբժի հաղթացենք, մի այլ կարգի ջախջախացենք, որովհետև մի այլ կարգի ավելով առաջ ենք գետում, ուղարկի թուրքը պտի հասկանա, ու ընտրություններից հետո անկախ նրանից կհաղթենք թե չէ, ներսի են մարդը Նա այս լուսավոր երկրի մեջ լուսից կարոտ պետք ապրի, աստուսանությանը մերնեմ, շեմը թչոքում եմ ու աստված եմ կանչը մերնեմ կյանքիտ, իմ աստված պրգես մեզ, պրգես այդ բանդալիզմից, այդ բանդայից, այդ անելանելի ալիևի ընտանիքից մեզ ազատես, ալիևի ընտանիքը այդ Հայաստանում շուրջ 27 տարի կերելա ու թալանելա ես, անգամ կերա մեր մտասերունը, դնամար խնդրում եմ, որ մեր կովքի մեզ դեր աստված, հողովորը աստված երազանքներ գայստ է։